Բարևձեզ, նախ ուզեմ հայտնել, թե մենք մեծ բադիր ունենք այսօր մասնակցելու երգահան Ալեքսանդր Սպենդիարյանի 150-ամյակի այս դոնագադարության կամ միջոցառումին, ըլլալով միակ երգչախումբը, որ կգրե իր անունը, քանի մեր անունը Ալեքսանդր Սպենդիարյանի երգչախումբն է, որ կպատկանի հայ երիտասարդական ընկերակցության. Այս երգչախումբը ունի 68 դարվա վաստակ և խումբի հիմնադիրը եղած է Ժիրայր Իսկենյանը և դարների ընթացքում բազմաթիվ ղեկավարներ ասենք այցելած են, իրենց ասենք լուման ծրած են խումբի զարգացման մեջ, որոնց մեր ուզենք հիշել Ռոբերտ Ամիրխանյանը, մեծ երգահան, Ժիրայր Արթունյանը, Դիգին Կայանե Բաղդասարյանը, Շողակ Ապարտյան Սելիմյանը և բազմաթիվներ։ Մենք այս միջոցառման փորձեցինք ծածկնուց չափ խումբը հավաքել, քանի որ խումբը նման չէ, ինչ որ պիտի տեսնեք դուք այս երկու երգերի ընթացքին։ Խումբը նման չէ, պատճառը, միակ պատճառը կորոնա կովիդի կամ կորոնա ժահրի այս ընդհանուր վիճակն է, որ բոլոր աշխարհը կդարաբի։ Եվ հիմա պիտի փոխանցեմ ձեզի մեր ներկայի ղեկավարը Դիգին Մարգարիտ Խաչատրյան բանդակին, որ պիտի բացատրի ձեզի մեր այսօրվա մասնակցության երգերու մասին և իր մեկնաբանությունը։ Երգերի մեկնաբանությունը կցույց տա Ալեքսանդր Սպենդիարյանի անվան գրող երգչախումբը, որը որ մենք մեր մեկնաբանությունը ունենք, որը երկու երգեր են, մեկը ռուսական ժողովրդական երգը, մյուսը ուկրաինական և մշակումը անշուշտ Ալեքսանդր Սպենդիարյանի։ Շատ շնորհակալ կլինենք, եթե արձագանքները ձեր լսելու։ Oh, no.